Հայաստանի շախմատի տղամարդկանց թիմի նախկին անդամ Վլադիմիր Հակոբյանն այսու հետ հանդես կգա Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշի ներքո։ Միացյալ Նահանգների դրոշի ներքո հանդես եկող շախմատիստների շարքում 12-րդ տեղում Վլադիմիր Հակոբյանն է։ Հակոբյանը մոտ 2 տարի է ինչ բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։ Նա ծնվել է Բաքվում 1971 թվականին։ 2011 թվականին աշխարհի 8-րդ թիմային առաջնության հաղթող է, համաշխարհային շախմատային օլիմպիադաների երակի չեմպիոն է դարձել 2006, 2008 և 2012 թվականներին Հայաստանի թիմի կազմում։ ՖԻԴԵ աշխարհի առաջնության եզրափակիչ մասնակից նոկաուտ համակարգով 1999 թվականին։ Մեկնարկում է ֆուտբոլի Եվրոպայի հոբելյանական առաջնությունը։ Պատմության մեջ առաջին անգամ առաջնության խմբային փուլի խաղերը կանցկացվեն 12 քաղաքներում։ Մեկնարկային խաղում հունիսի 11-ին Երևանի ժամանակով 23:00-ին Թուրքիայի հավաքականը կմրցի Իտալիայի ընտրանու հետ։ Հունիսի 12-ին կկայանա 3 հանդիպում։ Ուելսի ընտրանին ժամը 17-ին կմրցի Շվեյցարիայի հավաքականի հետ Ա խմբում, իսկ ժամը 20-ին կկայանա Դանիա Ֆինլանդիա Բ խումբ, ժամը 23-ին Բելգիա Ռուսաստան Բ խումբ հանդիպումները։ Երևանի Ուրարտու ֆուտբոլային ակումբը եւ Տիգրան Եսայանը երկկողմ համաձայնությամբ խզել են աշխատանքային պայմանագիրը։ Այս մասին հայտնում է ակումբի մամուլի ծառայությունը։ Ակումբը շնորհակալություն է հայտնել Եսայանին կատարած աշխատանքի ներդրած ջանքերի համար եւ հաջողություն մաղթել հետագա գործունեության ընթացքում։ Ակումբում տեղի են ունեցել նոր նշանակումներ։ Ուրարտուի գլխավոր մարզչի պաշտոնում նշանակվել է Արսեն Պետրոսյանը։ Թիմի մարզչական շտաբը համալրել են նաեւ Ստեփան Ղազարյանն ու Իգոր Պադերինը։